Վերջերս անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարություն արեց այն մասին, խոսեց հեղաշրջման պետական փորձ կանխելուց, ով եւ ովքեր են այդ հեղաշրջման փորձի պետական փորձի հեղինակները եւ արդյոք նա կամ նրանք ձերբակալված են։ Հարգելի գործընկերներ, ուրեմն Արմեն Գրիգորյանի հայտարարության դեպքում մենք գործ ունենք ժամանակակից լրատվության մի ֆենոմենի հետ, որը կոչվում է վերնագրային ընթերցում։ Այսինքն մարդիկ սովորաբար ոչ թե նյութն են կարդում եւ ընկալում, այլ դրա վերնագիրը։ Այն Արմեն Գրիգորյանը հենց կոնկրետ այդպիսի հայտարարություն չի արել։ Արմեն Գրիգորյանը արել է, տվել է ձևակերպումներ, որոնք լրագրողին բերել են այդպիսի եզրակացության։ Սրանք տարբեր բաներ են։ Եվ հետևաբար ես ուզում եմ ասել հետևյալը, որ ես շատ կարևոր եմ համարում այդ հարցի պարզաբանումը, ընդ որում շնորհակալ եմ հարցի համար, որովհետև գիտեք, օրինակ հեղաշրջում, պետական հեղաշրջում, պատերազմ եւ այս կարգի հասկացությունները ժամանակի ընթացքում շատ լուրջ փոփոխություններ են կրում։ Օրինակ ժամանակակից աշխարհում կա տերմին հիբրիդային պատերազմ, որի ամբողջ իմաստը այն է, որ ինքը իրականում պատերազմ ընթանում է, բայց այդ պատերազմը ոչ մեկ չեն նկատում եւ իրականում պատերազմ այն պարամետրերով չկա։ Հիմա եթե Արմեն Գրիգորյանի հայտարարությունները այսպես ճշգրիտ ձևակերպենք կամ փորձենք դա մեկնաբանել, կարող ենք մեկնաբանել դա որպես հիբրիդային ինչ-որ մի երևույթի նկարագրություն։ Եվ եթե այդպես ձևակերպենք, կարող ենք նաև դա անվանել հիբրիդային հեղաշրջման, հիբրիդային նախապատրաստություններ։ Հիբրիդային նախապատրաստություններ, եւ հիմա մենք կարող ենք դրա մասին խոսել, որովհետեւ այդ պրոցեսը լիարժեք եւ վերջնականորեն պարտված է եւ ջախջախված։ Հիմա ի՞նչ նկատի ունենք հիբրիդային այդ պրոցեսներ ասելու։ Օրինակ, այդ պրոցեսի անբաժանելի մասը այն, որ տասնյակ միլիոնավոր դոլարներ են ծախսվում լրատվամիջոցներով եւ սոցիալական ցանցերով Հայաստանի ղեկավարի, նրա ընտանիքի անդամների, բարձրաստիճան պաշտոնյաների մասին սուտ տեղեկություններ տարածելու համար։ Եվ ընդ որում դա արվում է ներգրավելով քրեական աշխարհը, տարբեր ուժեր, կոռումպացված դեմքերի։ Եվ ինչու հեղաշրջում բառը այս պրոցեսի մեջ տեղավորվում է, որովհետև հնդացած այդ պրոցեսի մեջ ներգրավում են նաև գործող պաշտոնյաներ, որոնք լինելով իշխանության ներսում, գործում են ընդդեմ իշխանության։ Եվ ընդ որում գործում են, դրա մեջ ներգրաված են լինում նախկին պաշտոնյաներ, դրա մեջ ներգրաված են լինում դատական համակարգի որոշ ներկայացուցիչներ։ Ընդ որում մի ժամանակ կար, որ ես մտածում էի, որ ոչ դատական համակարգն է ներգրաված այդ պրոցեսի մեջ, բայց փառք Աստծո ժամանակը ցույց տվեց, որ ոչ ամենևին այդպես չէ, ընդամենը առանձին փոքր խմբեր դատական համակարգի։ Սահմանադրական դատարանը կոնկրետ պաշտոն օկուպացրած որոշ պաշտոնյաներ, որոնք փորձել են սահմանադրական դատանի մյուս անդամներին նույնպես ներգրավել այդ պրոցեսի մեջ։ Բայց ես ուրախ եմ արձանագրել, որ կարծես թե սահմանադրական դատարանի անդամների 80% այդ պրոցեսի մեջ չի ներգրավել։ Հիմա մենակ չասեք ինձ, տվեք անուններ, որովհետև ես տվեցի անուններ։ Ես տվեցի անուններ, ուղղակի թույլ տվեք ինձ կոնկրետ անուն ազգանուններ արտասանելու տհաճությունից ազատել։ Այսինքն սա է այս պրոցեսի մասը, հա, կոնկրետ դատական պրոցեսներ, օրու մեջ տարբեր օտարերկրյա մայրաքաղաքներ այցելություններ եւ կոնսպիրատիվ հանդիպումներ, միջազգային կազմակերպությունների հետ օրու մեջ հանդիպումներ,
այն միջազգային հեղինակավոր կազմակերպությունների և կոնկրետ ղեկավարների, որոնք երկար տարիներ Եվրոպայից սպասարկել են Հայաստանի կոռումպացված իշխանությանը։ Շատ հնազանդ սպասարկել են Հայաստանի կոռումպացված իշխանությանը։ Եվ իշխանության բռնազախտման կոնկրետ կետերի համահեղինակ են, որտեղ լռել են։ Եվ նրանց լռությունը անվճար է եղել։ Հնարավոր է գա ժամանակը մենք այս թեմաներին էլ անդրադառնանք։ Հիմա հարց. արդյոք Հայաստանի ազգային անվտանգության և ոչ միայն ազգային անվտանգության մարմինները զբաղվում են այս ամենով։ Այո, զբաղվում են այս ամենով։ Եվ շարունակելու են զբաղվել այս ամենով։ Եվ երբ որ ապացույցները լինեն բավարար, որպեսզի նաև մարդիկ ենթարկվեն քրեական պատասխանատվության դրա համար, մարդիկ կենթարկվեն նաև քրեական պատասխանատվության, բայց այդ պրոցեսի ամբողջ նպատակը այն չի եղել, այսինքն նպատակը չի, որ ինչ-որ մարդկանց դատեն, այլ նպատակն է նա, որ Հայաստանի ազգային անվտանգությանը սպառնացող վտանգները չզոքացվեն, չզոքացվեն։ Եվ այդ վտանգները չեզոքացված են, վաղուց են չեզոքացված, արդեն մի քանի ամիս։ Հայաստանի շատ քաղաքացիներ կամ քաղաքացիների 90%-ը, ավելի տոկոս այդ վտանգը ոչ տեսել է, ոչ նկատել է, և դա է ամենակարևորը։ Եվ որպեսզի տարընթերցումներ չլինեն, ասեմ, որ այո, այդ հարցում Հայաստանի մարմինները, իրավապահ համակարգը X պահից սկսած գործելա շատ էֆեկտիվ և արդյունավետ։ Եվ ես ուզում եմ այդ էֆեկտիվության համար առանձնահատուկ գնահատանքի խոսքեր ասել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը, իրավապահ համակարգի մյուս ներկայացուցիչների։